Ողջույն, 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է ազգային ժողովի 7-րդ գումարման պատգամավոր քաղաքական վերլուծաբան Արման Աբովյանը։ Բարև ձեզ, պարոն Աբովյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր ընկալվելու համար։ Անդրադառնանք Նիկոլ Փաշինյանի առաջարկներին, նա մասնավորապես Երևանյան երկխոսություն ֆորումի ժամանակ առաջարկություն արեց Ադրբեջանին արդեն երկրորդ անգամ, որ խաղաղության պայմանագրի 13 կետերը, որոնք համաձայնեցված են, այդ կետերով խաղաղության պայմանագիրը կնքվի։ Ադրբեջանից արձագանքել են եւ ասում են, որ անընդունելի է Հայաստանի պաշտոնական կոչը ստորագրել խաղաղության պայմանագրի նախագիծ դրանից չհամաձայնեցված կետերը բացառելով։ Ինչ սպասենք այս գործընթացից, ինչու են հրաժարվում այդ կետերը ստորագրել։ Նախ պետք է նշել մի շատ կարևոր հանգամանք։ Ինչ իմաստ կա Ադրբեջանին ստորագրել ինչ որ փաստաթուղթ, որը տեսականորեն, հա, կարող է միգուցե մի քիչ սահմանափակի իրենց ախորժակները, չնայած այնպես բան չի լինի, ինչ ուզում են ստորագրեն, բայց այնուամենայնիվ այն պարագայում, երբ որ շանտաժի տարբեր, հա, մեխանիզմներ կիրառելով այս իշխանությունը լրիվ գտնվում է թուրք-ադրբեջանական գծի մեջ, այսինքն կատարում է այն, ինչ իրենցից պահանջում են։ Ուրիշ բան, որ մարդկանց խափում են, մարդկանց թուրիմացության մեջ են գցում, խոսքը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասին է, բայց ինչ Ադրբեջանը պահանջեց, ինքը ստացավ։ Յուրաքանչյուր փաստաթուղթ ինքը ոնց որ եզրափակում է կամ եզրահանգում է որոշակի պրոցես։ Ադրբեջանին պետք չէ եզրահանգումը, և ինքը շատ լավ հասկանում է, որ ինքը այս պարագայում ինչ ուզենա կստանա այս իշխանությունից, ինչ սա ինչա պետք Ադրբեջանին։ Երկրորդը, այն որ ասում է 16 կամ 17 կետա 13-ը համաձայնեցված, եկեք դրա շրջանակներում ստորագրենք, Հայաստանի Հանրապետության իշխանություններին բնավ պետք չի, թե ինչա գրված թղթի մեջ, իրենց պետքա միգուցե սպիտակ թուղթ, որտեղ ոչ մի բան չի լինի, գլխավերևում գրված լինի խաղաղության պայմանագիր, որովհետև այն բոլոր արհավիրքները, ակնհայտ գործընթացները, որոնք վտանգում են Հայաստանի Հանրապետության գոյությանը, գործողությունները, որը բերեցին հայկական երկրորդ պետության ոչնչացմանը, իրենք ինչ մոտիվացիայով էին արվում։ Խաղաղություն, չկա խաղաղություն եւ չի լինի, բայց պետքա չես թուղթը իրանց ձեռը լինի, որ իրեն գնան գյուղերով ընգնեն, տաներով ընգնեն, այդ թուղթը բարձրացնեն, ասեն մենք խոստացել ենք խաղություն, խնդրեմ, թե մեջ ինչ է գրած կամ ընդհանրապես բան կա գրած, կապ չունի։ Իդե Փաշինյանը երեկ ասում էր, որ հնարավոր այդ թուղթը լինի, բայց կրկին խախտեն համաձայնությունները, դա իրենք, այո, իրենք իրենց երաշխիքները փորձում են այս կամ այն առումով, բայց հիմա հարց է, եթե դուք որպես իշխանություն չեք երաշխավորում ձեր կողմից ստորագրած կամ համաձայնեցված ինչ որ փաստաթուղթ, չէ՞, ապա այս պարագայում դուք ինչ գործ ունեք առհասարակ քաղաքականության հետ։ Կամ այդ 13 հարցը համաձայնացրել ենք, 10 եկեք այդ համաձայնացնելը շուրջ ստորագրենք։ Դա գիտեք ինչի անունը։ Բայց դա Բաքուն էր առաջարկում ամուսներ առաջ, ասում էր մի հատ մի քանի հարցերի շուրջ։ Ես հեսա կասեմ իրանք ինչ էին առաջարկում, ու կարծում եմ ես դրա շուրջ էլ սրանք կգնան համաձայնության թուրքերի հետ։ Տեսեք, 16-17 հարցից 13-ը համաձայնեցված, դա ես ենթադրում եմ ըստ էության զուտ միգուցե տեխնիկական հարցեր են, սկզբունքային հարցերը չեն համաձայնեցված ոչ թե նրանից, որ այս իշխանությունը խրող պաշտպանում է Հայաստանի Հանրապետության շահերը, ոչ այդ կետերի շուրջ միջազգային խոշոր կենտրոնների բախում է գնում, և ակնհայտ է, որ միջազգային խոշոր կենտրոնների բախման պարագայում իրենք հետարքրված չեն, որ ինչ որ նույն կոպիտ ասած ամերիկացին հետարքրված չի, որ ռուսին պարտվի, հա, նվազագույնը օրինակ, չգիտեմ, Սյունիքի, հա, այսպես կոչված Միջանսկի պարագայում եւ այլն։ Այդ 13 հարցը, որ համաձայնեցված անդրմ են 16-ը, բայց 13-ը համաձայնեցված, դա գիտեք ինչի է նման, որ դուք գնաք հիվանդանոց, ձեզ ցանկ տան դեղերի 7-ը դեղ օրինակ։ Դուք ասեք, դե այս երկուսը խմեմ, այն մնացածը չխմեմ, տենամ ինչ կլինի հետո։ Այ բայց այս երկուսը կարամ խմեմ, այսինքն ինքը այնքան ան երևակայելի ուղղակի տիեզերական մասշտաբի աբսուրդը առհասարակ այդ առաջարկությունը, որ ցավով եմ արձանագրում, ամբողջ աշխարհը մեր վրա ծիծաղում է, որովհետև հնարավոր է այդ երեք հարցերը այնքան կարևոր հարցերի շուրջ է, որ համաձայնության չեն գալիս, որ անիմաստ է դառնում այս երեք հարցերի համաձայնության։ Սրանք տեղյակ չեն, բայց տեղեկացնենք, որ
յուրաքանչյուր բանակցություններում գոյություն ունի սենց պրինցիպ, եթե գետ մեկ հարց համաձայնացված չէ, օրինակ միջ պետական համաձայնագրերում, ապա ոչ մի բանը համաձայնացված չի։ Օրինակ 15 հարցը վերաբերվում է, չգիտեմ, տեխնիկական հարցերին, 17-րդ հարցը, օրինակ, թուրք-ադրբեջանական ցեղերի ներկայացուցիչների բնակեցում Հայաստանում, օրինակ, հա, այդ դեպքում է պետք է այդ պայմանագիրը պետք է կնքվի։ Հասկանում եք, խաղացնում են, մարդկանց խաբում են, բայց իրենք էլ իշխանությունը այսօր գտնվում է իրականում ծանր վիճակում եւ ակնհայտորեն նախապատասխանում է արտահերտ ընտրությունների, երբ կլինեն առայժմ, իրանք էլ տենց չգիտեն։ Ասում են օրենքը թույլ չի տալիս, որ մենք արտահերտ ընտրությունների գնանք։ Ազգային ժողովի նախագահները ասում, 1 տարի առաջ չենք կարող գնալ։ Ուրեմն տեսեք, գոյություն ունի հետեւյալ սկզբունքը։ Եկեք մենք 1000 անգամ ձեր տաղավարում խոսացնենք, չհենվենք այս իշխանության խոստումներին, խոսքերին, կարող է լինել, չի կարող լինել, այս իշխանությունը ժամանակին ճաղում էր իրան Արցախ Հայաստանը, թե վերջ, իսկ այսօր թուրքից ու ադրբեջանցից ավելի ուժեղ պաշտպանում է Արցախի ոչնչացման գաղափարը, նենգա փոխելով լեկտիաբար հայկական անվտանգային համակարգի փլուզումը, հայկական երկրորդ պետության ոչնչացումը, իբր Հայաստանի Հանրապետության շահերից բխող գործընթաց։ Սա, գիտեք, մենք կարող ենք շատ խոսել, շատ էպիտետներ ասել, բայց եկեք մոռանանք, էլի սրանք ինչ են խոսում։ Իրենց խոսալը, ինքը զուտ խոսալը։ Կարող են ամեն դեպքում որոշեն եւ ապա 10 րոպե հետո որոշեն, ասեն իրավիճակը փոխվի եւ այլն։ Հասկանում եք, այս մարդիկ սուտասան են, իրանք սուտասան, իրենք պրոֆեսիոնալ սուտասան են։ Եվ այդ սուտ խոսալը քաղաքական տրենդ է։ Եվ բոլորն էլ դա հասկանում են։ Այն խոսք, որ հասարակության մի մասը ասում է, դե սուտ են խոսում, ոչինչ, կարևորը պատերազմ չլինի։ Այն մյուս մասը ասում է, բայց իրանք սուտ խոսալն է բերում պատերազմի։ Ստում են, սա ակնհայտ, գիտեք, նույնիսկ ապացուցելու համար ինչ-որ գործընթաց չի, այսինքն ինչ-որ հավելյալ ապացույց ասելու համար չի, ով է դրանցից ճողում իրան Աղդամը իմ հայրենիքն է։ Իսկ հիմա պնդում է, որ Աղդամը Ադրբեջանն է, հիմա ինչ, Ադրբեջանն է իր հայրենիքը, օրինակ, հա, գիտեք, վերլուծել, փորձել հասկանալ այս իշխանության տրամաբանությունը հնարավոր մենակ մեկ ուղենիշով, դա հասկանալ ինչա ուզում Թուրքիա ու Ադրբեջանը։ Երբ որ մենք հասկանում ենք ինչ են ուզում, ընդ որում Թուրքիա ու Ադրբեջանը չեն թաքցնում ինչ են ուզում, ապա այս իշխանության գործողությունների տրամաբանությունը թուրքերի ու ադրբեջանցիների ուզածը փաթեթավորելու ու մարդկանց մատուցելու այդ տրամաբանության մեջ է։ Իսկ առաջարկը, որ իրենք արել էին, որ կարող ենք մի քանի հարցերի շուրջ պայմանագիր կնքել, Ադրբեջանն էր արել մոտ 1 ամիս առաջ։ Ինքը պայմանագիր չի վերաբերում։ Տենց չէ, Ադրբեջանը ասել էր հետևել, Ադրբեջանը ժողովրդական ասել էին։ Այո, Ադրբեջանը, տեսեք, ինքն էլ է գտնում բավականին հետաքրքիր իրավիճակում։ Մի կողմից Ադրբեջանը հասկանում է, որ ժամանակային լյուֆտը այս իշխանության ինքը գնալով կրճատվում է, այսինքն ռեյտինգի անկում է, արտաքին գործոնի ճնշում է, եւ ինքը հասկանում է, որ պետք է ինչքան հնարավոր է շուտ ստանա այն, ինչ ինքը ուզում է, այսինքն Հայաստանի Հանրապետության ապամոնտաժման համաձայնագիր, որը սրանք այս իշխանությունը ներկայացնել են որպես խաղաղություն եւ այլն եւ այլն։ Այո, կլինի խաղաղություն, բայց մենք չենք լինի, ֆիզիկապես չենք լինի, չգիտես ինչու մարդիկ չեն ընկալում այս միտքը, բայց դա այդպես է, դա բխում է Թուրքիա Ադրբեջանի պետական դոկտրինին։ Մյուս կողմից Ադրբեջանը հետաքրքրված է մաքսիմալ, որ այս իշխանությունը մնա թուրքերի ու ադրբեջանցիների, մաքսիմալ են հետաքրքրված, որովհետև այս իշխանությունը իրենց պատուհանն է դեպի վերջնական հայկական հարցի փակումը։ Ինչ է առաջարկում թուրք-ադրբեջանական ոմանքը։ Քանզի իրենք հասկանում են, որ սրանց պետք է ինչ-որ մի բան գոնե վրեն խաղաղություն գրած լինի, գան ժողովրդին խափեն կրկին, ասեն, տեսեք, բերել ենք։ Ադրբեջանցիք ասում են, եկեք մի հատ ուշադիր պարզապես լսեք, եկեք ստորագրենք մի թուղթ, որտեղ կլինեն խաղաղ պայմանագրի առնչվող հիմնական սկզբունքները, որի վրա հենվելով մենք հետո խաղաղ պայմանագիր կգնանք։ Դա գիտեք ինչ է նման, դա ոնց որ մարդ գնա մեքենա գնելու, բայց մեքենա գնելուց առաջ իրան ասում են, պետք է գնաս, օրինակ, չգիտեմ, Վինետկայից քո դպրոցական նկարների քսերոքսները բերես, այսինքն իրար հետ լրիվ կապ չունեցող process-ներ են, բայց
հավատացնում եմ ձեզ, իրանք այդ թուղթը վերցնելու են, գան, մարդկանց խափեն, ասեն ուզում ենք խաղաղություն։ Այսինչ կա չկատվեցինք, այսքան մարդ կոտորեցինք, բայց տեսեք բերել ենք, հիմա որ սա իրագործվի, պետք է անել սա։ Սահմանադրությունը փոխենք։ Հա ճիշտ էլի խափելու են, ասելու են իրանց որոշումնա, ոչի բան էլ իրանց որոշումը չի։ Սուսփուս հուլու հնազան Թուրքիա Ադրբեջանը սուզածն են կատարում, որովհետև համարում են, որ դա է իրենց իշխանության երաշխիքը։ Այսօր Ադրբեջանն ըստ էության այս իշխանության միջոցով կառավարում այն գործընթացները, որոնք Հայաստանում են, այսինքն շանտաժով, պատերազմի շանտաժով։ Տեսեք ինչ նենք պրոցեսա գնում։ Ադրբեջանը ասում է, քեզ պետքա չէ խաղալ, ու չկրակենք նվազագույնը, էս բաները անում ես, թե չէ սկսում եմ կրակել։ Դրանով է պայմանավորված այդ սուտ ինֆորմացիան, իբր մենք իրանց դիքերը գնդակոծում ենք, ամենօրյա ռեժիմով մենք լսում ենք դա։ Այսինքն իրանք պատուանը բաց են պահում միշտ շանտաժի։ Երկրորդը, այս իշխանությանը ասում են, նայի հա, չարեցիր, քո վրա էս ուղություններով ճնշում եմ գործադրելու, տնտեսական, դիվանագիտական, բոլոր առումներով։ Եվ երրորդը, ասում է, գարանտիան այս իշխանության մնալու Թուրքիա եւ Ադրբեջանը, գարանտիան։ Իսկ երաշխավորը ինչի համար, որովհետեւ Թուրքիա եւ Ադրբեջանի միայն եւ միայն երաշխավորության ներքո հնարավոր է այս իշխանությունը խաղացնի թեզերը։ Օրինակ, անդիմությունը ելնում կայնում, ասում է, չէ, սխալ է սանում, որ հանձնում է Ստավուշի դիրքեր եւ այլ ինչու գործողություններ անում ակտիվ։ Հենց թեթե վտանգ եղավ այս իշխանությանը, այս իշխանությունը հերախոսը բարձրացնում է Ադրբեջանն, ասում են՝ մի բան արա, սրանք սկսում են խփել թուրքերը, այս իշխանությունը դուրս է գալի, ասում է՝ տեսակ անդիմությունը պատերազմ է բերում, իրանք ակտիվացան, կռիվը սկսեց, այնինչ լրիվ հակառակ պրոցես է։ Պատերազմը անխուսափելի է այն տրամաբանության ներքո, որը վարում է այս իշխանությունը, բայց կան ժամանակահատվածներ, երբ է դա լինելու եւ ինչ ձեւ։ Հարց ունեմ մեր հերոստադիտողներին։ Ձեզ կա մեծ տարբերություն Երևանը կգրավեն ռմբակոծելով, թե Երևանը կգրավեն, օրինակ, պարզապես գալով եւ մարդկանց կոտորելով, թե Երևանը կգրավեն, օրինակ, այլ միջոցներով։ Հիմա տարբերություն չկա, ասում ենք հայելով ենք գրավելու, Ադրբեջանը այդպես է նկատի ունի, որ վերադառնան Սյունիք եւ այլն։ Տեսեք, իշխանությունը կես ծպտուն չի արտաբերում թուրք-ադրբեջանցիների բնակեցման թեման, ընդհանրապես չի խոսում այդ։ Իշխանությունը ընդհանրապես չի խոսում, ասեմ ավելին, նույնիսկ ասում է, չեմ էլ խոսալու արցախցիների վերադարձի մասով։ Իշխանությունը ընդհանրապես չի խոսում, օրինակ, Ադրբեջանի և Թուրքիայի նախագծի Հայաստանի ապամոնտաժման հետ կապված, որը կոչվում է Արևմտյան Ադրբեջան։ Ինչի չեն խոսում։ Կարծում եք այդ հարցը դրված է խաղաղության պայմանագրից վերադարձի հարցը։ Տեսեք, խաղաղության պայմանագիր չկա։ Գոյություն ունի մի փաստաթուղթ, որը Ադրբեջանը մաքսիմալ ձգելով այդ փաստաթուղթից զատ ամեն ինչ ստանում է, ինչ էլ չի կարա ստանա առայժմ այս փուլում։ Չնայած ամեն ինչ էլ միջև սրանք կան, իրենք կարող են ստանալ։ Մեջը ներառելու են, օրինակ, այո, ադրբեջանցիների բնակեցություն, մենք քիչ մարդ կա, որ ներողություն, տեղեկատվական էս տերրորից քելագարված, ասում են, լավ, թող գան ապրենք, ինչ ա եղել, որ հասկանում եք, այսինքն մարդկանց մեջից այս իշխանությունը միտումնավոր հանել է իրական վտանգները փոխելով ինչ որ ապուշ ինչ-որ բաներով, վտանգներով, ռուսներ, չգիտեմ ով, եւ այլն, նախկիններ, այդպես հատամ թշնամին ստեղ կանգնած է, թշնամին գալիս է մեր տուն, թշնամին դա դրել է իր պետական զարգացման եւ դոկտրինի ներքո, հիմա դուրներս գա, թե չէ դա է։ Եվ ամենակարևորը, մարդկանց մեջ մի շինցու գաղափար են գցել, որ խաղաղությունը կախված է միայն մեզանից, այսինքն մենք որ ուզենք խաղաղություն կլինի, սուտ է։ Դե Հայաստանը միշտ խաղաղություն է ուզել։ Խաղաղությունը, տեսեք, պետք է համաձայնվեն Ադրբեջանը եւ Թուրքիան, իրանք էլ են ասում են, այո, ուզում ենք խաղաղություն տարածաշրջանում, բայց իրանք խաղաղությունը տեսնում են մեր բացակայության ներքո։ Սրանք դրա մասին չեն խոսում։ Բոլոր այդ ստերը, բան, մենք հիշում եք ոնց են իրենց պատրում մեջտեղից ամեն միլիմետրը հայկական տարածքի, Ալմաթայի հռչակագրի ներքո, բան, տենց կռիվ ենք տալու։ Դուս են գալիս, մենք ոչի բան չենք անել 240 քառակուսի կիլոմետրը վերադարձնելու համար, օրինակ։
այն պարագայն, որ արդեն գնում է Ադրբեջանի կողմից լեգալիզացիա, հեսա կգա մի պաս, նրանք դուս են գալու, ասեն ժորտը 240-ն էլ տանք, զատոք ապրենք խաղության մեջ, չեք ապրի, չեք ապրի, մենք էլ չենք ապրի։ Վերջում այս իշխանությունը արել է իր համար, ինչպես իրեն թվում է, ամենակարևորը, ինքը արդեն մեղավորներին նշանակել, այսինքն ինչ ուզում է լինի, կռիվը լինի, մեղավորները արդեն կան, ռուսնա, չգիտեմ, իրանցինա, ամերիկացինա, եվրոպացինա, նախկիննա, չգիտեմ, կապ չունի, իրանք արդեն նշանակել են, եւ ցավը նաե որ մարդկանց բավականին լուրջ զանգված կա, որ հավատում է այդ աբսուրդին։ Հիմա իշխանությունը խոսում է, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը ասում է, որ ուղիղ երկխոսությունը ավելի լավ է, եւ մենք առանց միջնորդների կարող ենք ուղիղ երկխոսություն ունենալ Ադրբեջանի հետ, նույնիսկ առաջարկում է սահմանին հանդիպել եւ բանակցել։ Երեկել քաղաքացիական պայմանագրի խմբակցության քարտուղարն ասում է, որ երբ միջնորդներ են լինում, նրանք իրեն շահերն են հետապնդում, առանց միջնորդների մենք ավելի լավ կարող ենք խոսել։ Ինչ վտանգներ են սա։ Այս մարդիկը երևույթի տեղյակ չեն, միջնորդը ով է, ինչ անում, տեսեք, չեմ ասում ռուս, ամերիկացի, եվրոպացի, մենք գաղտնիք բացենք իրանց համար, որ բոլոր պետությունները իրեն շահերն են պաշտպանում։ Եվ նորմալ է, որ պետությունները իրեն շահերն են։ Այո, սա մեկ, երկրորդը, երբ որ դու կանգնում իշխանություն, ասում ես, մենք չունենք երաշխիք, որ պատերազմ չի սկսի, միջնորդի ինստիտուտը հենց նրա համար է, որ ինքը երաշխավոր է կանգնում, որ պատերազմ չի սկսի։ Եվ պայմանավորվածությունները կյանքի կողմից Ադրբեջանը։ Այո, այո, որ մեխանիզմներ կան, էլի ճնշման։ Հիմա սրանք մի կողմից ասում է, ուրեմն առաջին հերթին Հայաստանը միայնակամ հատուկ այս իշխանության որոշմամբ եւ կարծում եմ թուրքերը եւ ադրբեջանցիները ուղի խրահանգով մենակ ամնացը թուրքերի ադրբեջանցիների արչեվ եւ ամենավերջի արգումենտը ինքը ինչա կայնելու ասելու, կայնելու ասելու է, դե ժորժ ջան, մենք մենակ ենք, թույլ ենք, մեսակ դավաճանել են, դա վերջում տարբերակ չունենք, պետք է SSS բաները անենք, միջնորդի ինստիտուտը սրանք կամ չգիտեն, կամ չգիտեմ իրանց եսիմ ինչի տեղ են դրել, որ իբր իրանք չեն հասկանում ինչա։ Միջնորդի ինստիտուտը ընդհանրեն ինստիտուտ է, որը երաշխավորում է որոշակի որոշումների ընդունում։ Եթե դու հրաժարվում ես, հետո կանես ասում ես, ես չեմ կարող երաշխավորեմ, որ ստորագրած փաստաթուղթը կլինի նորմալ։ Բաքու այդ անմիջապես երկխոսությունը, Բաքու այդ, չգիտեմ, փաստաթղթի ստորագրումը քանի կոպե կարժը։ Եվ այդ պահանջը Ադրբեջանն էր ներկայացնում։ Հատկապես նշեմ, որ սրանք Ադրբեջանի Թուրքիայի կատարածու են։ Ցավը նաեւ որ թուրքերը եւ ադրբեջանցիների կատարածու լինել իրենք դիտարկում են որպես իրենց իշխանության երկարացման process։ Իսկ արևմուտքն ինչպես է նայում այս որոշմանը, որովհետեւ Ռուսաստանից արձագանք եղավ, որ իսկ Աստծո, եթե ուզում եք գնաք մնաք բանակցեք, գնացեք մնաք բանակցեք։ Արևմուտքն ինչ դիրքորոշում ունի։ Արևմուտքը ունի հետեւյալ դիրքորոշում։ Արևմուտքը ասում է, ուզում եք մենակ բանակցեք, ուզում եք մի բանակցեք, ուզում եք տրենգի պարեք, ուզում եք երկեք, ինչ ուզում եք արեք։ Գոյություն ունի երկու խնդիր, որը պարտավոր եք լուծել։ Ռուսներին, իրանցիներին դուրս մղում տարածաշրջանից եւ Հայաստանի հարավի հանձնումը թուրք-ադրբեջանական տանդեմին, անունը դնելով իբր ինչ-որ մասնավոր կազմակերպություն, բան սա էլ աբսուրդ։ Սրանք էին, չէ՞, որ իրանց ճաղում էին ինքնիշխանության մասով։ Բայց միացել է պատմենք, այդ մասնավորը ինչ անելու։ Ասում են կարող է հայեր լինեն հենց։ Եկեք հնչեցնենք այսօրվա հաղորդման շրջանակներում հստակ երեք հարց։ Միա տենանք սրանք պատասխանան, թե չէ վստաբար նայում են, չէ՞։ Հաստատ։ Լինելու է մաքսային եւ սահմանային վերահսկում Հայաստանի Հանրապետության կողմից, այսինքն գրուզերը բացվելու են, անձնագրային ռեժիմը ով է վերահսկելու եւ նույն ռեժիմը գործելու է Հայաստան-Ռուսաստան կամ Հայաստան-Իրան հարաբերությունների, այսինքն ճանապարհները Ադրբեջանի տարածքով։ Միաթե լես այս երեք հարցին թո պատասխանեմ։ Տեսեք, առաջ չեմ ընկնում։ Մարդ ես կարողա մենք այս 6-ը տարի ինչ կանխատեսում ենք իրականումը, կարող ես անքան սխալվում ենք։ Թող ես իրեք հարցին պատասխանան։ Եվ ի՞նչ են որոշել ձեր կարծիքով։ Հայաստանը չի վերահասկելու այդ ճանապարհը։ Ինչ է լինելու։ Սրանք հիմա տեսեք, Աստված ոչ անի իհարկե, բայց գույություն ունի հետևյալ տրամաբանությունը։ Ադրբեջանը ի՞նչ ասում, ասում է հարավը պետք է տաս ինձ, այսինքն պետք է ապամոնտաժվի Հայաստանը, անունը դնելով Զանգեզուրի միջանցք։ Սրանք ի՞նչ են ասում, ասում են միջանց չեն տալու, ինքնիշխանությունը մերն է լինելու, բայց եկեք խոսանք, որ կողքից ինչ-որ մեկը այդ ամեն ինչ անի, հա, մենք աննորմալ չենք։ Մի կողմից դուք ասում եք միջանց չեք տալու, երկրորդ կողմից միջանցքային տրամաբանությունը ինչքան ուժ ունեք, բրթում ենք առաջ, մասնավոր, չմասնավոր, ինչ չեք խոսում։
Ինչ խաչմերուկ, խաղության խաչմերուկ, ես իմ ինչ, ինչ խաչ։ Շատ երկրներ ողջունել են այդ գործընթացը խաղության խաչմերուկի։ Հասկանում եք, շատ երկրներ ժամանակին ողջունում էին լիքը բան, ուրիշ երկրները դատապարտում էին լիքը բան, երբ որ Հայաստանի տարածքը ռմբակոծվում էր, սրանք հիմա ծպտուն չանեցին։ Այո, սա աշխարհը դատապարտում էր, վայ, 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 Ադրբեջանը խփեց Հայաստանի տարածքին, տեսեք Արցախի մասին նույնիսկ չեմ խոսում։ Իսկ Իրանը ինչ դիրքորոշում կունենա ճանապարհի հետ կապված, այսինքն դիրքորոշումը գիտենք, բայց եթե պանորդական ծառայություն լինի միջազգային։ Չի լինելու պանորդա, ուրիշ բան է լինելու, մոռացեք այդ պանորդական բան, դա սուտ է, դա փաթեթավորում է, իրենք իշխանությունը հիմա զբաղված է միջազգի փաթեթավորմամբ։ Եվ ինչ է լինելու կարծում եք։ Ինչ ուժեր են լինելու։ Ես գիտեմ մի բան, որ մինչ այսօրս Միջանսկի պրոյեկտը չի իրականացվել զուտ Իրանի շատ կոշտ դիրքորոշման շնորհիվ։ Շատ կոշտ։ Դեպի Իրանը հասկանում է, եթե հարավը անցավ Թուրքերին, իսկ այդ Միջանսկ բանոր բան դրեք մի կողմ էլի սա, ստե հարավի խնդիրն է։ Եթե հարավը անցավ Թուրքերին, նույնիսկ միգուցե նոմինալ Թուրքիան ընդունի ասիսակու տարածքն է, ինչպես ընդունում է Սիրիայի տարածքը, որը օկուպացրել է, ասում է, հա, քու տարածքն է, բայց ես ստեղ եմ։ Եթե հանգարց այդ պրոցեսը գնաց, Իրանը լրիվ փակվում է թուրքական եւ ոչ բարեկամ պետությունների սահմաններով, այսինքն վերջին պատուանը դեպի ԵԱՏՄ, նվազագույնը տնտեսականից խոսանք, փակվեց Իրանի առջև։ Բացի դրանից միանգամից Իրանը հասկանում է թրքաբնակ շրջաններում խժդժություններ են սկսելու, որոնք սահմանամերձ են։ Եվ այո, Իրանը կանե ամեն ինչ, որ իր շահերը պաշտպանված լինեն, բայց այստեղ տեսեք, եթե հիմա Իրանը շատ լավ, շատ ուղիղ, շատ կոշտ հայտարություններ է անում եւ ասում է թույլ չի տա, ես չեմ բացառում, որ ինչ որ մի պահ գա Իրանը հասկանա, որ այս իշխանությունը հասկանում են ալ ճիշտ, բայց մակարդակն են ուզում հասկանան, այս իշխանությունը ոչ մի բան պետքի, պետքի ոչ երկիրը, ոչ մի բան ընդհանրապես, իրանց պետքա մի քանի փողոց Երևանում, որտեղ իրանք իրանց թազա ավտոներով կֆրֆրան, Իրանը կարող է դուրս գալ եւ թուրքերի ադրբեջանցիների հետ ուղղակի սկսի պայմանավորվել։ Դրա մասին քիչ չենք մտածում։ Ու ինչ որ մեկի լեզուն կֆրա, մենք մեղադրենք Իրանին, Իրանը ասում է, քեզ պետք չի պետությունը։ Ասում մեռնեմ, ես կգնամ կպայմանավորվեմ մեկ ուրիշի հետ։ Առայժմ չկա այդ process-ը, բայց ես չեմ բացառում, որ տենց էլ կարող է լինի։ Եվ այո, այստեղ Իրանը ոչ թե Հայաստանի շահերն է պաշտպանում, Իրանը պաշտպանում է իր շահերը։ Եվ դա նորմալ է։ Բայց արևմուտքներ էլ խոսում են ճանապարհի մասին, եւ հետաքրքրություններ ուներ, պատկերացումներ ուներ, թե ոնց է շարժվելու առաջ։ Հիմա ինչու են լռում։ Իրանի արձագանքով պայմանավորված, թե ինչ տեղ է ճանաչում։ Ոչ, ես կարծում եմ, որ հիմա գնում է բավականին լուրջ խորքային process, թե Իրանի, թե ռուսների, թե արևմուտքի միջև բանակցային բավականին լուրջ process է գնում։ Եվ այստեղ արևմուտքը չեմ ասի կվերանայի, ոչ, բայց ինքը իր սկզբունքային նպատակների իրագործման մի քանի տարբերակ ունի։ Եվ այդ տարբերակների իրականացման փուլում է, թե հիմա ինչ փուլ ամենք չեն կարող ասենք տեսանելի չկան որ տեղեկություն, բայց այն որ արևմուտքը կփորձի վերջը իր խաղը խաղալ, արևմուտք եկեք սենց ասենք Թուրքիա, Ադրբեջանը, որովհետև երկրորդ մակարդակով, հա, գալիս է Թուրքիա եւ Ադրբեջանը։ Օրինակ մի քանի օր առաջ Բաքվում էր գտնվում Միացյալ Նահանգների Բարձրաստիճան պաշտոնյաների մի խումբ, որոնք պայմանավորվածության էին եկել Ադրբեջանի հետ խորացնել ստրատեգիկ համագործակցության եւ գործընկերության գործընթացը, ինչա դա նշանակում։ Հասկանում եք, թուրքերի, ադրբեջանցիների եւ պայմանական արևմուտքի շահերը այս պարագայում համընկնում են, ի վերջո Թուրքիան եւ Ադրբեջանը արևմուտքի պրոյեկտն են բրիտանացիների եւ ամերիկացիների։ Ի վերջո իրենք մի ուղությամբ են նայում եւ այդ ուղությունը համընկնում է իրենց հետ, այլ կերպ է ներկայացնում, իբրև թե Ռուսաստանի հետ են համակարծեք։ Ամեն դեպքում Ռուսաստանի հետ ինչ հարաբերություններ է ուզում ունենալ Հայաստանը, մենք իմացանք, որ ԱՊՀ գագաթնաժողովին, BRICS-ի գագաթնաժողովին Հայաստանը մասնակցելու է վարչապետի մակարդակով, եւ հետո ասում է կոպիտ կոշտ հայտարարությունները անընդունելի են Ռուսաստանի հանդեպ, Փաշինյանն էր ասում։ Ինչ է կատարվում։ Սրանք փորձում են կրկին խաղալ մի քանի խաղ։ Հասկանում եմ, որ ռուսները նկատանուն չեն տալի գլոբալ հակամարտությունը, նվազագույնը իրաց դիրքերում կանգնած են։ Երկրորդ, իրենք շատ լավ հասկանում են, որ ի վերջո Թուրքիա, Ադրբեջանը եւ Արևմուտքը իրաց պրեսինգի տակ են գցում։ Եվ երրորդը, ի վերջո այս իշխանությունը, ես կարծում եմ, վերջի հարցումներին էլ է ծանոթ, հասկանում է, որ մարդիկ ուղակի սկսել են հարցեր տալ։ Մարդկանց դու կարաս հիմարացնես շատ երկար ժամանակ, բայց անվերջ չի ստացվի հիմարացնել, մարդիկ հարց են տալի։
Եթե դու խոսում ես միջանցքը ռուսներն են ուզում, բախի ամերիկացին իրան ճահում միջանցքին համար։ Բախի է ինքը առաջ տանում։ Այնպես չէ, որ ռուսը չի ուզում։ Դա չի, ռուսն էլ է ուզում։ Դե, ասում եմ, հայտարարություն կա, ստորագրել է, կատարեք, իրենք էլ։ Այո, այո, բայց այս պարագայում, բայց այս պարագայում մենք պետք է հասկանանք մի բան, եթե ռուսը ասում է, ես սահմանապահին կդնեմ, ոնց հիմա դրված են Թուրքիա-Ադրբեջանում սահմանապահները, հա՞։ Պաշտպան, ու սենց ասենք, այսինքն մաքսային եւ անձնագրային բոլոր այդ գործընթացները դեռ, այսինքն ինքը միջազգային տրամաբանություն չի։ Ապա ամերիկացիները ասում են, չէ։ Չէ, ինգեր, չէ, դու պանորդական կազմակերպության մասին մենք դեռ տաղավարում 1 տարի առաջ ենք խոսում։ Հարցակվել էին մեր վրա։ Բայց այն չի կարա լինի։ Իսկ միգուցե այդ կազմակերպության անունը Frontex-ը, հա, իշխանություն։ Դա դտել ասենք, էլի, թե չէ իրենք տենց լուրջ գիտեն, մարդ բան չգիտի։ Frontex-ի հետ գնացել եք պայմանավորել եք ընդնել Թուրքիա Ադրբեջանցի հետ փայեն, ի՞նչ է քեքյատն պատմում։ Անգլիական, այսինքն։ Այո, այնտեղ մի քանի կազմակերպություն կա, հնարավորա Frontex-ը լինի, հնարավորա մեկ ուրիշը լինի, բայց այն, որ ինքը աշխատելու է եւ սպասարկելու է միայն եւ միայն Թուրքիա-Ադրբեջանի շահերը, ավելի բարձր արևմուտքի, դա արդեն ակնհայտ։ Իսկ Ռուսաստանի հետ հարաբերությունները լավացման ենք գնում, թե ինչով է պայմանավորված այցելությունը, ուղղակի պաշտոնական Ռուսաստանի հետ չգիտեմ ուր են գնում, իրականում չգիտեմ։ Ռուսները փորձում են իրենց դիրքերը պահպանել, բնականաբար։ Սրանք հիմա մի քիչ sense թեքվում են իբր դեպի ռուս, բայց ոչ մի տեղալ չեն թեքվում, որ ավելի հակերշին եմ, այս իշխանությունը ոչ արևմտամետ է, ոչ ռուսամետ է, ոչ թուրքամետ է, ոչ ադրբեջանամետ է, ինքը իշխանամետ է, եւ իր իշխանամետության տեսլականի ներքո ինքը տեսնում է գործընկեր Թուրքիային, Ադրբեջանին, մնացած անցյալները։ Եվ խոսենք նաև Արցախի ժողովրդի, Արցախի ղեկավարության հետ կապված հայտարարություններից, ասում են Արցախի ղեկավարությունը իրենց համար գոյություն չունի, ներկայացուցչության շենքը պետք է քննարկենք, պետք է մնա թե ոչ։ Ինչո՞վ է պայմանավորված այս դիրքորոշումը, ի՞նչ են խանգարում իրենց Արցախի ղեկավարությունը, արդյոք պայմանավորված այն հայտարարությամբ, որ օրերս Սամվել Շահրամանյանը Արցախի անկախության օրը հայտարարել, որ այդ հայտարարությունը, երբ իրենք Արցախում կնքել են, Փաշինյանը տեղյակ է եղել այդ լուծարման փաստաթղթի մասին։ Տեսեք, այս իշխանությունը սպասարկում է Թուրքերի ադրբեջանցիների շահերը։ Թուրքերի ադրբեջանցիների շահերից բխում է մաքսիմալ լղոզել, ոչնչացնել Արցախյան քեյսը։ Այս իշխանությունը դա է անում։ Ինչպես ուզում են անունը դնելով, որ իրենք անվտանգություն են ապահովում Հայաստանում, որ Արցախը կար սահմանը շփմանից հայկական սահմանների ահագին հեռու էր, հիմա իրանք պաշտպանելով Հայաստանի շահերը բերել են Թուրքին մեր տուն Հայաստան։ Ես չեմ բացառում, այո, իրենք պաշտպանում են պետության շահերը, բայց այդ խնդիրը գիտեք որն է, իսկ որ պետության։ Դա թող անունը տան այդ պետության, շատ հետաքրքիր է, որ պետության շահերն են իրենք պաշտպանում։ Ինչ վայբում է հակարցախյան բոլոր հողորտումներին, դե ինչ ասեմ։ Ինչի՞ են խանգարում, ինչ կարող են փոխել, որ նրանք այդքան թիրախավորվել են իշխանությանքով։ Ասում են, պետության մեջ պետություն են ուզում ստեղծել։ Ահա շատ դժվար է, էլի։ Հասկանում եք, ես հոգեբան չեմ, իմ համար մի քիչ դժվար է ակնհայտ աբսուրդ հակամարտկային ստերը մեկնաբանել։ Ես շատ բան կարող եմ խոսալ։ Շատ բան։ Հակարցախյան, հակա Արցախյան մտկերը գեներացնող է, ինքը հակա հայկական մտկերը գեներացնում, ով ուզում ան լինի։ Հակապետական մտկերը գեներացնում, ինքը պարզապես անզնորած սպասարկում է թուրքերի եւ ադրբեջանցի շայրը, էլի եմ ասում, ով ուզում ան լինի, անունը չեմ տալի, չանձնավոր են, բան չանեն, ինձ միևնույն է, բայց երբ որ հելում տես բաներ են խոսում, ասես ակամայից մտածում ես, ասում ես, կամ սրանց զանգել են Բաքվից գորգռացել են վրեկներ, ասել են մի հատ իրար եկեք, կամ սրանք այնքան լրիվ արդեն բոլոր գծերը անցել են, որ որոշել են միջև վերջ գնալ, այսինքն միջև վերջ գնալ իրենց այդ հակա Արցախյան տրամաբանության ներքո։ Բայց իշխանությունը արդյոք վտանգ է ներկայացնում Արցախի իշխանությունը, որ այս իշխանությունը հեռանա, այսինքն նրանք հեղափոխություն կարող են անել, ինչի մեջ մեղադրում են, ասում են, հեղափոխություն հեռացնելու հարցը չի, չէ, չէ, իրենք չեն բանանում հեռը։ Ասում են հրավակների են մասնակցում հեղափոխության, բայց իրենց տունը տվիկ Թուրքին Պրագայում, բայց չմասնակցեն, չգան ասեն, ինչի համար տունը տվիր Թուրքին։ Հա՞, ինչի համար։ Բա ինչի՞ չպետք է մասնակցեն։ Այդ արցախցի, հայաստանցի բոլոր այդ թեզերը սրանք են, չէ՞, Մեյդան վերը։ Ինչի՞ համար չպետք է բանան, թե իրանք ուզում են
անասնացման մակարդակը մարդկանց այնպեսի հասցնեն, որ քորդանակով մարդկանց մորթեն մարդիկ կան են գորան ապագակը։ Հիմա կարծում եմ գործընթացներ կհաջորդեն այս հայտարարություններին եւ պատահական չեն։ Հնարավոր է։ Ես բան ոչի բան չեմ բացառում, սրանցից ամեն ինչը սпасելի է։ Շնորհակալ եմ ձեզ համար։ Զրուցակիցս քաղաքական վերլուծաբան Արման Աբովյանն է, շնորհակալ եմ ձեզ հետևել, կհանդիպենք։